Տեղ ծիծառնա, ասենք, ստեղ էլ տեղ ծնա։ Էլի նշի ծառեր են գցել նոր։ Այ բերքի են անցել սրանք։ Բերքը բավականին ծաղկելա ու փոշոտվել։ Ու սպասում եմ, որ լավ բերք կլի ես նռնից։ Այ ես քանի ծառը, ես ծառերը բերքի տակ են արդեն անցել։ Հորդարատ անձրևներից առաջացած ջրհեղեղը դեպետ գետի վարարարմանը հանգեցրեց, որն էլ իր հերթին, ինչպես գիտենք, ավերածությունները, մեծ ավերածություններ պատճառեց, այդ ճանապարհներ, երկաթգից, բացի այդ, տներ, նյութական մեծ վնասներ կրեցինք, բայց ամենամեծ վնասը այսօրվա, որ մենք զգում ենք, արդեն մեկ ամսից ավելի է, այդ վնասը, որ զգում ենք մեզ վրա, դա ջրի բացակայությունն է, ոռոգման ջրի բացակայությունն է։ Բանը նրանում է, որ մեր պոմպակայանը, որը դեպետ գետի ջուրը մղում է մեր դաշտերը և մեր ապրուստի միջոցը հենց այդ ոռոգման ջուրն է, այդ պոմպակայանի խողովակաշարը անցնում է դեպետ գետի վրայով, որը քշվել տարվել է, մինչև որս ոչ մեկը չզբաղվում է, չեն զբաղվում, այդ ջրատարը, այդ խողովակը չկա ու գյուղը զրկված է մեր այդ 1000 հեկտար հողատարածքները զրկված են ոռոգման ջրից։ Սա աննախադեպ երևույթ է, ես կասեի արհավիր կա ուղղակի, եթե մեր դաշտերը չջրվեն, ես հուլիս ամսվա ընթացքում մենք մեր բերքը կհավասարացվի, մեր քրտինքը կզրոյացվի։ Ուրեմն ծառերի վրայի դուք լավ տեսնում եք, ծառերի վրայի պտուղները արդեն թափվում են, կիսահաս վիճակում թափվում են պտուղները։ Բազմաթիվ, ուրեմն շատ հեկտարներով մենք եգիպտացորենի ցանքսեր ունենք, որ ջրի կարիք ունեն, հենց հիմա այս փուլում պետքա ջրվեն, չեն ջրվում։ Հեկտարները ճշգրիտ չեմ կարող ասել, բայց երևի մի 100 հեկտարին մոտ ցանքսեր կա։ Իմ ցանքսը կոնկրետ 15 հեկտար ես խախոտի դաշտ ունեմ, որ արդեն ապրիլ ամսից ծածիլումը արել ենք, քախան փխրեցումներ ենք անում, մշակությունը արել ենք և արդեն որ պատրաստա, որ բույսը պետք է աճի, ջրի խնդիր կա։ Եվ բույսեր առան ջրի արդեն պարզավոր չեն դիմանա ու կմահանա, մեր բերքը կորչում է, մեր տարիներով աշխատանքը կորչում է։ Վարչապետը ուրեմն ջրհեղեղից հետո եղավ մեր ճոճկանում, բնակիչների հետ հանդիպել է, կարծեմ բնակիչները այդ հարցը բարձրացրել են, բայց ոչ մեկի պետք չի, ճիշտ ասած, ես չեմ հասկանում, ինչքան է դժվար մի պոմպակայան կառուցելը, մի ընդհանրը ասենք 20 մետր խողովակի հարցը, 20 մետր գետի վրայով պետք է անցկացնեն, որպեսզի ջուրը հասնի ճոճկան։ Չգիտեմ սա դիտավորյալ է, թե միտումնավոր, բայց բնակիչները խնդրեցին, հենց անձամբ վարչապետին խնդրեցին, որ այդ հարցով զբաղվի, ջրի հարցը, մեր բերքը վտանգի տակ է փաստորեն, բայց մինչև որս ես չգիտեմ, մեծ հերթեր, մեծ ուրեմն դժգոհություններ դաշտում, մարդիկ հիասթափվել են փաստորեն, մենք մեր աշխատանքից այս տարվա կեսին արդեն հիասթափվել ենք, արդեն ես չեմ ուզում էլ գնամ դաշտը, իմ աշխատանքը տեսնեմ այդ վիճակն է։ 3 կառավարության նիստում որոշում է կայացվել, որ օգնեն այդ տուժած բնակիչներին։ Ինչ օգնության մասին է խոսքը, ասենք տունը հեղեղով ջրով լցվել է, հա, գույքը հատուցում են տալիս, բայց մեր հատուցումով պետք է տալ, որ միլիոնավոր 15 հեկտար, մենակ իմ վնասը ես հաշվեմ, 15 հեկտար ծխախոտիս բերքը, որ պետք է հեկտարից ստանամ 20-25 տոննա, ես այս չորային պայմաններում երևի 5 տոննա էլ չստանամ, այդ էլ անձրևների շնորի, որ այս տարի տեղումնաբերեն և մի քիչ գոյությունը պաշտպանում է։ Ուրեմն այդ տված օգնությունները շատ չնչին են, շրանքներ են, դրանք, չգիտեմ, աճկակապություն է ուղղակի, յուրաքանչյուր անդամին 40-60 000 դրամ,
դա չգիտեմ, դա ինչ փող է։ Ես մի անգամ մի օր որ ջրում եմ 60,000 դրամ ջրի ոռոգման ջրի փող եմ տալի մի օրվա ընթացքում։ Դա այդ մի օրվա ջրի վարձն է։ Բայց այդ փողը չտան ջուր տան ինձ։ Թեկուս բերեն, չգիտեմ, բիտոններով բերեն, խմելու ջուր տան, բույսը որպեսի ապրի։ Չէ որ էկոխտարվա բերքը այս տարի է հիմնադրվում, այդ ծառերի վրայի բերքը։ Այս տարվա բերքից արդեն մենք հույս էլ չունենք, հույս չունենք, որ մենք բերք կքաղենք կամ կօգտվենք, բայց անցյալ էկոխտարվա բերքը արդեն չի հիմնավոր, ծառը կչորանա։ Բնապահպանական ամենամեծ հիմնախնդիրը այս հանքերի սխալ ոչ ճիշտ շահագործումն է։ Պոչամբարը գտնվում է մեր վարչական տարածքում, գյուղից ընդամենը ճոճկանից ասենք 500 մետր է հեռավորությունը, իսկ Այրում գյուղից բնակելի տներից 20-30 մետրի վրա է ընդամենը ճանապարհի եզրին։ Գիշեր, ցերեկ այս պոչամբարները լցվում են։ Այնինչ պետք է 3 տարի առաջ 18 թվականին պետք է ռեկուլտիվացվեր, այլ չշահագործվեր այդ պոչամբարը, հետո երկարաձգեցին մինչև 20 թիվը կարծեմ, հետո 23 թվին արդեն վերջնականապես պետք է այդ պոչամբարը փակված լիներ, ռեկուլտիվացված։ Բայց մինչև օրս շարունակում են գիշեր ցերեկ լցվում այդ պոչանքները։ Ծանր մետաղներով ուրեմն այդ բաները հոսում են, անցնում են մարդկանց, կենդանիների, բույսերի, օրգանիզմ են անցնում, այդ շղթայով անցնելով բազմաթիվ հիվանդություններ են առաջացնում, որոնց արդեն ապացուցվել է։ Չեխական արնիկա կազմակերպությունները բազմաթիվ ստուգումներ արեց, փորձանմուշներ վերցրեց և հողից, և բույսերից, ուտելի բանջարեղենից, մրգերից, մարդկանցից ուրեմն նմուշներ վերցրեց և իրանց լաբորատորիայում պարզել էին, որ ինչքան բազմաթիվ, նույնիսկ տասնյակ, հարյուրավոր անգամ այդ ծանր մետաղների քանակը գերազանցում էր թույլատրելի նորմալները։ Բազմաթիվ ուրեմն այգիներ, մենք տարածքներ ունեինք, որ չորանում էին դրա հետևանքով, այդ աղտոտված ջրով ոռոգման հետևանքով։ Այդ վնասները վերականգնելու, որպեսզի արդարություն գտնելու հույսով դիմել ենք դատարան։ Դատարանում արդեն 3-4 տարին է ձգձգվում է։ Առաջին ատյանից գնումա վճռաբեկ, վերաքննիչ, էլի հետ է գալի։ Այդ պտույտի մեջ է այդ մեր հայցը, որ արդեն հոգնել ենք, ուղղակել էլ չի հետաքրքրում մեզ, որ շարունակենք այդ պայքարը։ Բոլորն էլ ազդում են և զբոսաշրջության վրա, և մեր բույս բերքի իրացման վրա են ազդում։ Եթե շուկայում մեկը իմանում է, որ այս տարածքից հա բանջարեղեն միրգը, ասում են, արդեն զգուշանում են, որ սա ծանր մետաղներով հագեցած է, առողջության համար ոչ պիտանի, և զգուշություն են ցուցաբերում, պարզ է, որ պահանջարկել չկա։ Իսկ եթե վաղը մյուս օրը մենք ուզենանք, որ արտահանենք մեր արտադրանքը, ոչ մի եվրոպական երկիր այդ ստանդարտներին չի համապատասխանի մեր միրգը, ոչ մի եվրոպական երկիր չի ընդունի մեզ հետ, ոչ մի չենք կարող առևտուր անել։ Բացի առողջությունը, տուրիստներն են այստեղ խուսափում գալու, մարդը եթե ուզում է հանգստանալ, ուզում է առողջ, մաքուր բնություն տեսնի, մաքուր ջուր, անտառներ, ոչ թե այստեղ ամբողջ հոշոտված, կեղտոտված թափոնաջրերով։ Հանքերի շահագործումը, ինչպես ուրիշ երկրներում է կատարում խելացի ձևով, մոտ նույնպես պետք է օրենսդրորեն, խելացի, պատշաճ ձևով կատարվի, որպեսզի շրջակա միջավայրին չվնասի, մարդկանց բիզնեսին չվնասի, բայց այստեղ շահն է, միշտ առաջնային է եղել և շարունակվում է։ Ծառերը խմելու ջրով ջրում եմ, ասենք մեր հայաթի ծառերն են, սրանք կարողանում են պահել, ասենք հատով ծառեն, բայց դաշտերում հեկտարներով մեր ծառերը չորանում են այդ ոռոգման ջրի պատճառով։
բարարած դեպետը, ուրեմն իր բարարած այդ ջուրը մարդը մենք չենք կարողանում խելացի օգտագործենք 21-րդ դարում։ Ամենաճրառատ գետն է, ամենամոտի գետն է, քաղցրահամ ջուրա դա, ոչ թե ուրիշ երկրների նման աղի ջուր։ Այդ այսինքն խելացի ղեկավարում չկա մեզ մոտ։ Չկա, որպիսի կառավարեն, որպիսի օգտագործեն այդ բնության տված բարիքները, օգտվեն, չեն կարողան։ Տարբեր սորտերի թուզ ունենք, այը սկսել է հասունանալ արդեն, արդեն հասունանում է այս պտուղը։ Թուզն է, խնձորն է, խնձորը, կերաս ունեն, արդեն վերջացել է։ Տանձը, որ առաջ տարին արդեն բերք է անցել։ Այս տանձն է, նշի այգիները, այդ ծառերն են, հոնն է, հոնն է, որ շատ ջուրանորից սիրում, ասենք ջուրով չի սիրում, մարդը կարա կամ կենդանին, որ ով կար առանց ջրի ապրի, եթե բնությունը կա, եթե առանց ջրի բնություն էլ չկա, կյանք էլ չկա։ Այս նուրն է ծաղկած, նորից լրիվ ջուր են ուզում, այ ջուր, ջուր պետք է տաս, ամբողջ լրիվ, լրիվին էլ մենակ ջուր, այս նրի ծառն է, նուրն է, այ արդեն ձևավորվել է, այս նուրը ձևավորվել է, ծաղիկներն է, լրիվ, լրիվ ջուր են ուզում ինձանից, ջուր, ես էլ իրանցից եմ ջուր պահանջում, որ ջուր բերող չկա։ Ինչ ծրագրեր, բազմաթիվ միլիոններ, այս 20-25 տարվա ընթացքում բազմաթիվ միլիոններ են ծախսել, տարբեր ջրագծեր են կառուցել, բայց չկա, անունը, անունը կա, ամանում չկա, ջրի խնդիրը միշտ եղել է ու մնում աճոճկանում, ոռոգման ջրի խնդիրը։